Վերջին շրջանում հանրային լայն քննարկումների թեմա է դարձել պետական համակարգում պարգևավճարներ ստանալը։ Մամուլում շրջանառվող տարբեր թվերի եւ մեկնաբանությունների ֆոնին թեմային այսօր անդրադարձել են ինչպես աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Արսեն Թորոսյանն, այնպես էլ Շիրակի մարզպետ Դավիթ Արուշանյանը, ներկայացնելով պարգևավճարների տրամադրման աղբյուրները, սկզբունքներն ու շահառուների շրջանակը։ Այդ որոշումները ընդունվել են բաց ռեժիմով, կարող եք մտնել եւ կառավարության կայքում տեսնել, թե որ գերատեսչությանը ինչքան գումար է վերաբաշխվել եւ այդ գումարները տրվել են հազարավոր աշխատակիցների, նախարար, փոխնախարար, վարչության, կոնկրետ մեր նախարարությունը ստացել են անխտիր բոլորը, ինչպես ստանում են մնացած մյուս բոլոր իրենց փոխհատուցումները աշխատանքի դիմաց, եւ եթե մենք ուզում ենք ունենալ մրցունակ պետական համակարգ, պետք է նաեւ այդ պետական համակարգում աշխատողներին մրցունակ աշխատավարձ տանք։ Իսկ մեր աշխատավարձերը վաղուց արդեն մրցունակ չէին եւ մենք ունեինք կադրերի հոսունություն, այդ թվում հենց բարձր պաշտոններից, որ մարդիկ ունենք փոխնախարար դուրս գալի գնում է մի հատ ուրիշտեղ վարչության պետ է աշխատում բանկում 2 անգամ ավել փող է ստանում։ Հիմա եթե մենք չենք ուզում լավ կադրեր ունենանք, կարող ենք թույլ տալ, ասենք, օքեյ, խնդրեմ չկա, բայց այդ պարագայում նաև պահանջները կառավարությունից չի կարող լինել բարձր եւ չի կարող լինել որակյալ աշխատանքի շուրջ։ Գաղտնի տեղեկություն, հա։ Ոչ մի հույժ գաղտնի բան չկա։ Ոչ մի հույժ գաղտնի չկա, ես ասում եմ։ Ես ստացել եմ այնքան ինչքան որ ստացել եմ եւ կհրապարակվի իմ պաշտոնական հայտարարագրում։ Շիրակի մարզում մեր ենթակայության տակ պոակները, որոնք ունեցել են խնայողություններ, 4620 աշխատակից ստացել է 443 միլիոն դրամ պարգևավճար։ Էլ եմ ասում տնօրեններից մինչև հավաքարարներ, այն կոլեկտիվները, որոնց որ պոակները, որ ունեցել են խնայողություններ։ Այսինքն, եթե մեր միայն Չէ, եթե բաժանում ենք 443 միլիոնը 4620-ի միջինացված հաշվարկով մոտ 100,000 դրամ է գալիս։ Դե այդ կա, այսինքն Մի դե բերեք այդ 100,000-ը բաժանենք 365 օրվա հասկանանք տակը вообще բան չի մնում։ Ասում եմ, եթե Շիրակի մարզպետարանը կարողանում է 443 միլիոն դրամ պարգևավճար տալ քաղաքացիներին, ուրեմն միանշանակ կառավարությունը կարող է տալ ու այդ կառավարության վճարված գումարները, որի մասին մենք խոսում ենք, այդ պարգևավճարները, մարզպետարանում միայն մարզպետը չի ստացել, նախարարությունում է միայն նախարարը չի ստացել։